Հարկ է նշել, որ այս միջոցառումը չէր կայանա, եթե չլիներ Արևմտյան Հայաստանի կառավարության հայրենանվեր նախաձեռնությունը։ Հանդինս Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանի։ Առաջ է քաշել Շուշիին Արևմտյան Հայաստանի անբաժան մաս գաղափարը։ Թե ինչ դերակատարություն ունի Շուշին Արևմտյան Հայաստանի և նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանի համար, իր խոսքում կպարզաբանի պարոն Աբրահամյանը։ Սիրով խոսքը փոխանցում եմ պարոն Աբրահամյանին։ Առաջ ողջունում եմ ձեզի, որ միացաք մեզ, ինչպես միշտ, կամ մենք կմիանանք ձեզի, կամ դուք մեզ, և այդ ձևով մենք այսօր մասնավորապես պիտի ձեզի ներկայացնենք, ինչ կնշանակե Շուշի Արևմտյան Հայաստանի համար։ Առաջ պետք է ձեզի բացատրեմ, ինչ կապ ունի Արևմտյան Հայաստանը Շուշի հետ, որ ես եկա Ստեփանակերտ, եկել եմ մարդի 1992-ը, տեսա մի Ստեփանակերտ, որ լրիվ դատարկ էր, իսկապես մարդ չկար, ես նամակ ունեի մոտս, որտեղ պետք է այդ նամակով պետք է հանդիպեի Արկադի Կարապետյան հետ, ինձի պերին Արկադի Դեր Թադևոսյանի մոտ, կոմանդոսը արծուց ինձի ինչու եմ արեկար, սի մոյև է ձևով ձեզ ետել լալու, ինչ կարասեն ես, ուսի կարապ զինվորներ պատրաստեմ, սապ ձրակիր պատրաստ է, վաղը կներկայացնեց ձրակիրը։ ձրակիրը պատրաստեցի ռուսերենով, նկատ զինվորը կոգներ ինձի, և այդ ձրակիրը ներկայացնեցի, ամիջապես ընդունեց ձրակիրը և 50 հոգի դվավ ինձի։ Եվ այդ ձևով դղաներու նսի վաղարավոտ ժամվեցին, կսկսինք պարապունքները, սկսան ձի ձաղեր վրաս և այլն։ Արաբոտ վեցին սկսել եմ արդեն անգողիներից մեկը մյուսից շպրտեմ դուրսը և այդպեսով սկսանք բարամունքները։ Բարամունքները ուղությունը ստակ էր, արդեն Շուշի ուղության վրա է, այդ 50 հոգի պատրաստեցի ծրեք քիշեր և օրը բարոն Լեոնիդ Ասկալյանը, իմ ռամանատարս, եկավ կոմանդոս հանդիպելու համար։ Եվ զարմացավ, Արմենակ ինչ գնես այստեղ, ասի եկա բարաբելու, ասի չեքեզի պետք ունիք Մարտակերտ, և ասի պայմանավորվեց է կոմանդոսին հետ, եթե համացայն եք ու կամ Մարտակերտ, և այդպեսով դեղափոխեցի Մարտակերտ։ Սա առաջին Շուշի հետ կապված առաջին փուլն է։ Երկրորդ փուլը, երբ արդեն Մարտակերտի և արդեն 1994-ը անկստացավ ընտանուր վիճակը զինատատարի առումով, ընկերս, ընկեր մը ունեի Ստեփանակերտում, ասավ էրտանք Շուշի Վաչոյի մոտ, կացինք Վաչոյի մոտ, Վաչոյին հետ խոսեցա և ինձի ներկայացրեց իր խնդիրները կապված փոլքում, խնդիրները ստակ էր, որովհետև Վաչո կար և Վաչոյի բարեկամները կար, և դժվար էր Վաչոյի համար իր բարեկամները ճիշտ ճանապարհով, ասենք դե, եղությունով դնել։ Այդ ձևով սա Արմենակ, եթե կարաս ոտքի տնես գունդը, լավ գրլա։ Եվ այդ ձևով մենք գունդի հատուկ ուժերը պատրաստեցինք և գարմիր բերետները պատրաստեցինք։ Այդ ձևով Շուշվա պոլկը ոյև է ձևով, ոյև է չապով վերագայնեցինք, որովհետև բավական դժվար վիճակին մեջներ, և նուն ժամանակ մեր պոլկը բազա ուներ Մարտակերտում, որտեղ անշուշ գան իմ ծանոթ դղաները, իմ եղբայրներս, և այդ ձևով մենք կարողացանք բավական հզոր և միավորում և գունմը ոտքի տներ։ Սա երկրորդ փուլ է Շուշի, բարամունքներու ժամանակ ժայրից ինգա, որը մենք գպարսանայինք ժայրից, գպարսանայինք առանց թել, առանց ոչ մի բան, և օրը ինգա և հիվանդանոց բերին ինձի, Շուշվա հիվանդանոցին, անդեղ ոտքս գոտրած էր, բայց ռենգենը այդպես ըրին, որ չի երևում, որ ոտքս գոտրած էր, մեկ ամիս մնացի, հետո որոշեցի Շուշ բուժել, վերադարձա Ֆրանսա, անդեղ ճիշտ
նկատեցին, որ ոդկս գոդրած էր եւ ոդկս արդեն կարողացա բայել, ասենք թե այդպես ասած։ Սա երրորդ փուլ է Շուշի հետ կապված։ Չի հաշված, որ իմ զավակներս գնկեցի Շուշին, Սորպազան Բարքևի գնկեց իմ դղաներս։ Մի խոսքով Շուշին հետ երկար պատմությունն ունիմ։ Եվ այդպես եղավ, որ օրը 2003-ին, որ արդեն Արմենիան Հայաստանի ազգային խորհրդի գորիսը հիմնավորեցի, այդ գորիսի մեջ անշուշտ վաճական կար, Կոմիտաս Դանելյան կար, որ Կոմիտասը շատ օգնեց ինձ Շուշի ազգային խորհրդին պատրաստելու համար։ Եվ ունենք պարոն մեր գեներալ Բարասանյանը, այդպես գորիզմը, լավ ուժեղ գորիզմը պատրաստեցինք եւ որոշեցինք հետո Վաչոյի մոտ ստեղծել Արմենիան Հայաստանի ազգային խորհուրդը եւ հայտարարություն արինք եւ երդում արինք, որ այդ աշխատանքը կդանենք։ Բավական շատ ինձ համար, ասենք թե գտնա պատահել, որ ատկան իմագույմա, ատկան չեք պատկերացնում, բայց ինձ համար շատ կարևոր օրերն էին, որովհետև արդեն Շուշին օգնեց, որպեսի Արմենիան Հայաստանի շունչը որ բերինք մենք, որովհետև որ մենք եկանք Արցախը, մենք եկանք Արմենիան Հայաստանի շունչով եկանք, մշակույթով, երկերով, ուժերով, որովհետև մենք ալ հարցեր ունենք ուզելու դժտամիներուն դեմ, եւ Արմենիան Հայաստանի զավակները միացել են Արցախի զավակներուն հետ Արցախը ազատագրելու համար, եւ այդ ժամանակները շատ անմոռանալի են ինձ համար, անշուշտ, որովհետեւ հադուկ ժամանակներ էին։ Եվ այդ ազգային խորհուրդը իմաստը շատ խոր էր, որովհետեւ մեր պատմության մեջ հայության գողմեն առաջին անգամն է, որ Արմենիան Հայաստանի հայությունը ոտքի կայնելով իր ինքնավորոշմանը հայտարարում է։ Ինքնավորոշմանը ճանաչված է, հիմա այդօր համար քիչ մը գզարմանամ ընդհանրապես Արցախի քաղաքականության, որովհետև ժողովուրդներու կամ ազգերու մանավանդ եւ բնիկ են մեզի պես Արմենիան Հայաստանի հայությունը բնիկ է։ Եվ մենք հայտարարեցինք մեր բնիկությունը, եւ մենք պաշտոնապես մասնակցում ենք ՄԱԳ-ի բոլոր ժողովները, բնիկ ժողովուրդներուն հետ, որպեսզի պաշտպանենք մեր բնիկությունը, եւ այդ ցեւով եւ այդպեսով մեր ինքնավորոշման իրավունքը շատոն ցեւով ճանաչված է։ Իրականության պետությունը, որ ճանաչավ մեր ինքնավորոշման իրավունքը, Ռուսաստանն է, դեկրետով, պաշտոնական դեկրետով 1917 դեկտեմբերի 29-ը, եւ մինչեւ մեր անկախություն Ռուսաստանը ճանաչել է Տաշկա Հայաստանի հայության ինքնավորոշման իրավունքները մինչեւ անկախություն, եւ մենք այդ անկախությունը ստացանք մինչեւ 1920։ Մենք ստացել ենք, ասենք թե եթե նույնիսկ այդ քարտեզը որ գնայիք, ներքևը գրված է Էրզուրում, գրված է այդ նահանգները, որ գտնեն այդ քարտեզին մեջ, եւ ուրիշ գավառներ, եւ ուրիշ գավառները չեն գիտեր ովքերն են, Երևանի գավառ, Գյումրի գավառ, մինչեւ Արցախը եւ այլն։ Այդպես է գրված, այստեղ ագարակ կներկայացնեն ամեն ինչ, գսեն, որ այստեղով է սկսել է Հայաստանի 1920-ի անկախություն, բայց ճիշտ չի։ Մենք անկիստ ձևով կարողանք ապացուցել, շատ անկիստ, մնաց, որ կարտանք շնորհքով ձևով ամեն ինչ, եւ կարողանք ապացուցել, որ անկախությունը սկսել է Արմենիան Հայաստանից, ինչու անշուշտ ցեղասպանության պատճառով, եւ դերությունները դատապարտեցին, ինչ որ կատարվեցավ 1894-ից մինչև 1923 իրականության, բայց հիմա չեմ գիտեր ինչու հայությունը գսե, որ ցեղասպանությունը սկսել է 1915-ը։ Քիչ մը ինձ համար անհասկանալի է, որովհետև իմանալով մեր պատմությունը,
իմանալով եւ ճիշտ իմանալով ինչ կատարվեցավ մեր անտեպ, չեմ հասկանալ ինչու ամիրյան ճարտերը ցեղասպանության մաս չեն գազում, 1905-ից ինչու շուշվա ճարտերը ցեղասպանության մեջ նշված չեն, 1905-ից հադանայի եւ քիլիգիո հայության ճարտերը ինչու ալ նշված չեն, եւ ինչու մեր իբր թե այդպես ներգայացված ուրիշներու գոմեն մեր անտեպ կատարված ցեղասպանությունը սկսել է 1915-ը։ Իմացեք, բացի Արմենիան Հայաստանի ազգային խորհուրդը, պետք է հասկանաք, որ Արմենիան Հայաստանը ճանաչված պետություն է։ Իմի դիտեք, բայց 100 տարի առաջին անգամն է, որ մենք դիմանանք այդպես բանը։ Որ առաջին անգամն է, որ դիմանանք ուշ չի։ Մենք անգամ իմացեք, որ Արմենիան Հայաստանը ճանաչված պետությունն է, Սևրը, եւ որ կարտակ Սևրը ունի 433 օդված։ Կարնակ մի քանի հատ կարտակ, կտեսնակ, որ ասենք թե օրինակ 88-ից մինչև 93-ը, կտեսնակ, որ Սևրի մեջ, Սևրի տաշնագրի մեջ, նշված է ինչ որ կգադարվի Արմենիան Հայաստանի տարածքում, ոչ ուրիշ դեպք։ Երևան բարը չեք գտնվելու, չեք գտնել Սևրի տաշնագրի մեջ։ Մեկ անգամ չեք գտնել։ Խնդիր չէ, բայց գուզեմ, որ ցեզի ճիշտ ներգրավեմ ինչպես կներգրավվի ընդհանուր վիճակը, եւ ինչպես է իրականությունը։ Պետականորեն մենք պետություն ենք եւ Շուշից մենք վերագայնեցինք այդ պետության ներգրավություն, որ չկար մոտ մի քանի տասնյակ տարիներ ի վեր։ Եվ մենք վերագայնեցինք, այդոր համար Շուշիին հետ կապված հատուկ գապ կա։ Եվ անանգալ չէ, որ այսօր Ալիևը ուզեր մտնել Շուշի։ Այդպես չէ, անշուշ, եւ Արցախի համար հատուկ կենտրոն է, հատուկ դեղ է, բայց Արևմտյան Հայաստանի համար նալ։ Եվ այդոր համար այսօր շատ գոհ եմ, որ նոր երիտասարդ, նոր սերունդը, այդ երիտասարդությունը, Շուշվա երիտասարդությունը, Շուշվա սերունդը պատրաստ է քայլեր ընել, որպեսզի Շուշի ժողովրդին իրավունքները կարողանան պաշտպանել։ Հիմա Շուշի ժողովրդի իրավունքները մի բան է, բայց մենք պաշտպանելով Շուշի ժողովրդի իրավունքները, մենք պատրաստ ենք պաշտպանելու ամբողջ Արցախի ժողովրդի իրավունքները։ Շուշի որպես դրոշակ, Շուշի որպես նշան, Շուշի որպես իմաստ, բայց ամբողջ Արցախի համար։ Արցախի օրակարգում գա երկու դակրկիր քիծ, գա ճանաչման քիծը եւ գա անկախության քիծը։ Մա երբ գխոսինք ճանաչման քիծը, քիծի մասին, անշուշտ օրինակ Ֆրանսիայի սենատը, պարլամանտը ճանաչեցին, որ պետք է ներգրավեն կառավարության ճանաչմանի օրակարգը։ Անկախություն օրակարգը ինչի ինչ կխոսվի, ինչ կսենք մենք, ինչ կմտածենք կամ ինչ կպատկերացնենք անկախության մասին։ Արցախը մեզի համար 1920-ից օրենսդրության մեջ մտնում է, եւ Արցախը մաս կգազմ է 1920-ի պետության, Հայաստանի պետության։ Դուք որպես արցախցի մի մտածեք, որ Արցախը առանձին մի չեմ գիտեր ինչ բան մնե, որ պետք է անկախանա, եւ եթե պետք է անկախանա, ինչից պետք է անկախանա, Հայաստանի պետության 1920-ից, որ գաբունի Արմենիան Հայաստանին հետ, կամ պիտի անկախանա Ադրբեջանին կամ չեմ գիտեր ինչ Սովետ Միությունից։ Իմացեք, որ Սովետ Միության օրենսդրական օրակարգը մինակ Ռուսաստան է բախտավորություն ունի այդ օրակարգը պաշտպանելու։ Ինչու մինակ Ռուսաստան, որովհետև Ռուսաստանը շարունակական պետությունն է Սովետեն, ցաղից եւ բոլոր ռուսաստաներուն։ Ասենք թե Ռուսաստանը որպես շարունակական պետություն ինքը իր օրակարգը, իր օրենսդրությունը ստագ է, բայց որպես Հայաստան մեր օրենսդրությունը ուրիշ է։ Որպես Հայաստան մեր օրենսդրությունը ուրիշ է։ Մեր օրենսդրությունը 1920-ն է,
եւ Արցախը որպես Ղարաբաղ միացավ Արևմտյան Հայաստանին Սարեմոյի կոնֆերանսի ժամանակ, որ որոշում ներկայացնեցին, ինչ պիտի լինի Հայաստան Հայաստանի այն ժամանակ իսկական Հայաստանի անդրադառնությունը։ Այդօր համար մենք ունեցանք իրավարար վճիրը Թուրքիո հետ Արևմտյան Հայաստանի կողմեն, բայց չունեցանք ըստակ սահմանը Ադրբեջանին հետ։ Եվ նշված է ուդված 92-ից մեջ նշված է, որ պետք է Ադրբեջանին հետ պայմանավորվենք սահմանը։ Եվ եթե չեն կարող պայմանավորվել սահմանը, այն ժամանակ պիտի դերությունները որոշեն մեր դեղը։ Դերությունները այսօր ովքեր են Մինսկի գրուպը։ Ըստակ Սևրի օրագարկը կշարունակի, ըստակ է ադամեն ինչ։ Այդօր համար մենք առաջին պատերազմի որ դարանք կարողացանք ոևեց չափով արդեն առանց Շաումյանը կարողացանք ստաբիլ մնալ եւ գրցանք մեզի արդեն եւ ազատագրեր ոևեց չափով մեր հայրենիքը եւ կարողացանք ստաբիլություն պաշտպանել։ Այն ժամանակ չեմ գիտի ինչու եւ այդ օր համար դեմակները արդեն այսօր այդպես են, որ զինատատարեն ճանցավ հա ասեն թե մի պայմանագրի հետ աստադելու համար ատքիցը, որ սահման չէ Ադրբեջանին հետ։ Իրականության ադ Արցախը, որ միացավ Արևմտյան Հայաստանին հետ 1920-ը, ուսիսային մինչև Շամխոր, մինչև ուսիսային Արցախներ եւ Արաֆային եւ ուսիսային Արցախներ, ասեն թե տարբերություն չկար այն ժամանակ, մինակ ասեն թե Ջաբրայելի, Օրադիզի մասերն են, որ գրնային այն ժամանակ գրված էր որպես Ադրբեջանի մաս։ Հիմա այդ վիճակին մեջ ենք, որ մենք պետք է հասնանանք մեր օրագարկը, մենք պետք է հասկանանք ինչ ունենք պաշտպանելու միասին։ Եթե Արցախը իսկապես գուզի անկախանալ, թող անկախանա։ Ասեն թե ինչ չափով չեմ գիտեր 500 կարագուսի կիլոմետրով կամ ինչ չափով չեմ գիտեր, որ անկախանա այսօր իրականության ադես չի, անկախությունը գիտեք ինչ է, անկախությունը կնշանակե, որ մյուս պետությունները ցեզի կճանշնան որպես պետություն։ Այդ օրագարկը հիմա ուժի մեջ չի եւ իմ կարծիքով շատ դժվար գալա, որ ուժի մեջ չլա։ Ինչ ուրիշ օրագարկ կա, միանանք, բոլորս միանանք եւ անշուշտ մենք որպես Արևմտյան Հայաստան, որպես պետություն, մենք ընդունեցինք ձեր ինքնավորությունը։ Արցախը ունի իր համագարկը, այսօր ունի, ունի իր կենտրոնը, իր մայրաքաղաքը։ Մենք որպես ինքնավար մարդ մեր ընդհանուր պետության մեջ մենք պատրաստ ենք, մենք ընդունեցինք օրինակ անձևով մեր 100 տարանը ընդունեց այդ գարկավիճակը Արցախի համար, բայց ոչ ավել, որովհետև մենք գներեք, մենք չենք ուզում, որ անջատեք մեզ, գուզենք, որ մեզ մեր միանաք, գուզենք, որ միասին լինանք։ Եվ այսօրվան մեր նիստը ադիմաստ ունի, միանանք, մենք կարող բացատրենք, օրինակ դամ ցեզի, մենք դիմեցինք Արցախի խորհրդարանը, որովհետև առաջին որպես օկուպացված դարաշները հայտարարեն այդ դարաշները, որ այսօր բռնագրված են Ադրբեջանի կողմեն, եւ մենք հալ նշեցինք, որ լավ գլա, որ Արցախի հայությունը իրեն հայությունը, բայց խորհրդարանի միջոցով, բայց հայտարարը իրենց բնիկությունը։ Ապիտեսեք ինչ օգուտ է մեզ համար հայտարարելու մեր բնիկությունը, մենք գիտենք, որ բնիկ ենք։ Ճիշտ է, դուք գիտեք, որ բնիկ եք, բայց աշխարհը չի իմանում, եթե Արցախցին բնիկ է կամ ուրիշ դեր է գալիս։ Իրականության այդ հայտարարել ձեր բնիկությունն ալ շատ օգտակար է դուք որպես ժողովուրդ, որ նույնիսկ ասարակական կազմակերպությունը, որ կարող է մագի մեջ մտնել եւ մագի ամբողջ մեխանիզմները ուսումնասիրել եւ նույնիսկ աշխատել մագի մեջ, որպեսի Արցախի ժողովրդի թեմքը կոնե։ Մեկ հատ
թենք մը դեսնեն անդեա, դեսեն, ո՞ արսախսին, այո, մենք իմա գիտենք ինչի նման է, բայց չկա, դուք չկաք, որպես արսախսին մագում, ինչու չկաք, դուք եք որոշում, բայց կարող եք լինեք, դուք ադալ ձեր գոմեն պետք է ըստակը լա, ինչ կուզեք և ինչպես կուզեք, հիմա ինչ օգուտ է մեր իրավունքները պաշտպանելու, եթե զենք չունենք, եթե չունենք հնարավորությունները, իրականության երկուսները պետք է, չես էր որ մենք զերո դարձանք զինված ուժերի կողմեն, շատ դուժեցինք, մեր վիճակը դուք ալ լավ գիտեք, բայց չի նշանակե որ զերո ենք, մյուս կողմեն նա մենք դիվանագիտական աշխատանքներ ունենք դանելու մյուս բերություններ ունենք, որպեսզի հասկանան Արցախի ժողովուրդը ինչ կուզե վերջի վերջո, եթե Արցախի ժողովուրդը կուզե անկախ խանալ, եղավ, սպասենք, սպասենք, կարող է որ մպադայի, չգիտեմ երբ, բայց կարող է որ մպադայի, բայց այդպես չէ, և ինչից պիտի անկախ խանաք Ադրբեջանից, կնշանակե որ դու կընդունիք, որ այսօր անկախ Ադրբեջանին մեջն եք հիմա, և կուզեք անկախանալ Ադրբեջանին, կնշանակե շատ բաներ, եթե ադդիրքը ունիք, որովհետև կնշանակե որ կընդունիք, որ 1988-ից ի վեր դուք Ադրբեջանի մեջ եք կազմում, կնշանակե որ իմ օրինակ, ես իմ կյանքիս մեջ շնորհիվ Արցախը միշտ ազատագրեցի հայրենիք, իմ կյանքի, առաջին անգամն է, որ այդպես վիճակին մեջ կգտնվեմ, միշտ ազատագրեցի հայրենիքը, և հիմա նշանակ է, որ իմ մասնակցությունս անօրինական է, ասենք դուք ասեք ինձի, որ Արոն Աբրահամյան, ինչ որ դուք կրիք Արցախում անօրինական է, որովհետև սա Ադրբեջանն է, և մենք ուզենք անկախանալ, չի բռնում, արիթմն է մեր այսօրվա նիստը, քննարկելու միասին, խոսել, հարցեր տալ, մենք էլ պատասխանենք, մենք էլ հարցեր տանք ձեզի, շփվենք միասին, որպեսզի մենք ճիշտ հասկանանք մեզի, մենք էլ հասկանանք ձեր ուզածը, դուք էլ հասկանաք մեր ուզածը, և փորձենք, մենք միասին կգնանք առաջ գնալ, առանձին-առանձին այդքան էս չի, բայց միասին կգնանք, ասենք թե երբ ես Ֆրանսիա գերտամ գուկամ, բավական կմնամ անդեղ, անդեղ օրագարկը կապված է Արցախի ճանաչման, բայց չենք գիտեր ինչ տեսակ ճանաչմանի մասին է խոսքը, ըստակ չէ ադալ, հիմա խաղը այդպես է, որ ամբողջ հայությունը ուղված է ոչ Սևրի տաշնագրի վավերացումի Ֆրանսիայի կողմեն, Ֆրանսիայի մասին, Արցախի ճանաչմանի վրա, հիմա ինչ է ավելի օգտակար մեզի, Սևրի վավերացումը Ֆրանսիայի կողմեն, քան թե մինակ Արցախի որպես ճանաչման, բայց ոչ կառավարության կողմեն, մինակ հայտարարություն. Սևրը, ասեմ ձեզի հարգելիներս, Սևրը ինչու սկսել է սեպտեմբերի 27-2020 պատերազմը երկրորդ, ինչու, գիտեք, ապրիկ, դուք էլ արդեն գիտեք, որ 100 տարվանն է Սևրի, և ուրիշ բան ավելացնեմ, սեպտեմբերի 27-ը 1920 ան ժամանակ Ադորն է, որ Մուստաֆա Կեմալը մտավ Արևմտյան Հայաստան, նույն օրը, նույն սենարը սկսել են Արցախի վրա, նույն օրը, 100 տարի հետո, ամեն ինչ մեկը մյուսին հետ կապ ունի, մենք կապ ունենք, հիմա չեմ գիտեր ով այդքան քաղաքական ուժեր կան հիմա, որ կուզեն մեզի առանձնացնել և այլն, բայց գսեմ ձեզ, չեն կարա առանձնացնել մեզի, մենք մեկ ազգ ենք, մենք բնիկ ենք, մենք գիտենք մեր պատմությունը, մենք ունենք այստեղ բարոն Եպիսկոպոսյանը նշված 5000 գենետիկ դիգիններ, որ մինչև այսօր նույն գենալ ունին, քիչ բան չէ այդպես բաներ, հիմի ադրբեջանցիները կամ թաթար ժողովուրդը ինչ կորզունին մեր մոտ, բացի անժամանակ են իրենց անասունները բերել և հանել։ Մեր քաղաքագրտությունն ալ հստակ է, այդ քաղաքագրտությունը, որ մենք ունենք մեր դարաշրջանում մեկը,
Tatar ժողովուրդը ուրիշ քաղաքականություն ունին, որ կապ չունի մերի հետ։ Մենք պետք չունենք ամեն ինչից ամացայնը լինենք կամ ընդունենք։ Մենք պետք է ընդունենք մերը, մեր օրակարգը, ըստակ պետք է լա մեր մոտ, որպեսզի մենք ճիշտ հասկանանք ինչ ունենք պաշտպանելու եւ ինչպես մենք մեզի պիտի կազմակերպենք, որպեսզի այդ վիճակը փոխվի։ Վիճակը փոխվելը ինչ կնշանակի։ Կնշանակե, որ վերադառնանք մեր դուները, մեր հայրենիքում։ Շնորհակալություն ձեզ։